քաղաքը բոլոր այդ հին ավտոմեքենաներից, ավտոմեքենաների կմախքներից պետք է մաքրենք եւ ազատենք։ Ոչ պիտանի տրանսպորտային միջոցների հենակմախքներն ու ծանր մետաղական բաղադրություն ունեցող այլ իրերի համապատասխան վայր տեղափոխել է Երևանում եւ հատկապես մարզերում շարունակում է խնդրահարույց մնալ։ Հաշվետու ժամանակահատվածում Երևանի վարչական շրջաններից դուրս են բերվել եւ այլ տարածք տեղափոխվել ոչ պիտանի տրանսպորտային միջոցների 31 հենակմախքներ, 83 այլ իրեր։ Զեկուցում է Երևանի քաղաքապետարանի հասարակական կարգի պահպանության ծառայության պետ Արամ Գյուլզադյանը։ Երևան քաղաքի վարչական տարածքում Երևան քաղաքի ավականու համար 48N որոշմամբ հաստատված հավելվածի պահանջների կատարումն ապահովելու նպատակով համապատասխան գրություններ են ուղարկվել վարչական շրջանների ղեկավարներին եւ վերջիններս իրենց հերթին համապատասխան ծանոթագրեր են ուղարկել անշարժ գույքի սեփականատերերին կամ այն օգտագործող անձանց։ Վերջիններիս սեփականություն կամ օգտագործման իրավունքով պատկանող անշարժ գույքի հարակից տարածքում պարտադիր բարեկարգման, այդ թվում ոչ պիտանի տրանսպորտային միջոցների հենակմախքների եւ այլ իրերի տեղափոխման աշխատանքները կազմակերպելու նպատակով։ Երևանում ոչ սահմանված վայրերում առևտրի իրականացման եւ ծառայություն մատուցելու համար կազմվել է 111 արձանագրություն, մոտ 5 տոննա 720 կիլոգրամ ապրանքատեսակ արգրավվել է։ Քաղաքի տարբեր հատվածներից արգրավել են նաեւ գովազդային վահանակներ։ Օրենսդրությամբ սահմանված պահանջների խախտմամբ ծառայություն մատուցելու համար մասնավորապես առանց համապատասխան գովազդի տեղադրման թույլտվության ավտոտրանսպորտային միջոցների արտաքին հատվածում գովազդային պաստառների տեղադրման համար կազմվել է թվով 7 վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություններ, թվով 11 գովազդային պաստառների արգրավմամբ։ Միաժամանակ ցանկանում եմ նշել, որ առևտրի ծառայությունների եւ գովազդի վարչության կողմից մշակվել է գովազդային պաստառի նոր ձևաչափ համապատասխան գործունեության իրականացման համար այն տեղադրելու նպատակով։ Քաղաքապետ Ավինյանը գնահատեց ու կարևորեց կատարված աշխատանքը։ Իրականում սա էլ շատ կարևոր աշխատանք է իրականացվել, որովհետև մի պահ քաղաքը վերածվել էր տուրիստական ավտոմեքենաների մի հանգրվանի եւ կարծում եմ պետք չէ նաեւ զգոնությունը կորցնել այս առումով, ինչքան էլ որ որոշակի պայմանավորվածություններ ձեռք բերվել են, նախքին փորձը հաշվի առնելով ստուգելը պարբերաբար կարծում եմ պարտադիր է։ Հաջորդ զեկուցվող հարցը Երևանի գլխավոր հատակագծի մշակման աշխատանքների ընթացքին է վերաբերում։ Գլխավոր հատակագծի մշակման աշխատանքներն ավարտված են, շրջակա միջավայրի նախարարությունում ռեփորցակնության են, առաջիկայում նաև կունենանք հանրային լսում, որից հետո կամփոփելով փաթեթը կներկայացնենք քաղաքաշինության կոմիտե։ Առաջին հերթին պետք է գնա կառավարության նիստով հաստատվի, հետո նոր գա Երևանի հավաքանու կողմից հաստատվի եւ հենց հաստատվելուց հետո հաջորդ օրվանից սկսած, պարոն Սեդոյան, մենք արդեն աշխատում ենք գլխավոր հատակագծի ավելի թվայնացման, GIS քարտեզներում ավելի տեղակայման եւ հետագա նաեւ առաջին հերթին ճանապարհային ցանցի աշխատանքների վրա են կենտրոնանում եւ որոշակի կրկին պարբերականությամբ մենք անընդհատ գլխավոր հատակագծի վրա պետք է աշխատանք։ Մայրաքաղաքի մանկապարտեզներում տեսախցիկներ կտեղադրվեն, թերևս հարցը ճիշտ ժամանակին է քննարկվում։ Անվտանգության նկատառումներով մանկապարտեզներում տեսահսկման համակարգի տեղադրման տեխնիկական առաջադրանքը մեր կողմից մշակվել է եւ այժմ այս գործընթացը գտնվում է գնումների փուլում։ Կենտրոնից մինչև ծայրամասային հատվածներում կարելի է չորացած ու անխնամ այգիներ տեսնել, երբ է վերջապես հարցին լուծում տրվելու։ Քաղաքապետարանում կրկին քննարկում են։ Երևան քաղաքում տարբեր այգիներում կանաչ զանգվածներում տարբեր վարձակալության պայմանագրեր տարիներով եղել են խնդրահարույց։ Խնդրահարույց այն առումով, որ այդ այգիները այն տեսքի եւ այն նշանակության չեն բերվել, ինչ որ առհասարակ իրենց հիմնադրման օրվանից իրենց նպատակը եղել է, եւ սա շատ լավ առիթ է, որպեսզի մենք նորից բացենք պոտենցիալ գործող վարձակալների հետ խոսակցություն։ Եթե համաձայնության գալ չենք կարող, ապա պետք է նոր մրցույթ հայտարարվի, խզվեն նախկին պայմանագրերը, ասաց Ավինյանը։ Հասմիկ Վահրադյան, Արմալուր։